Հայաստանի եւ Ադրբեջանի միջև խաղաղության պայմանագրի մշակման գործընթացում կավարժակի առաջ ընթացած մասին հայտարարել է ասուլիսի ժամանակ վարչապետ Նիկոլ Փաշինյանը, հայտնելով, որ օրեր առաջ պաշտոնական Բաքուն արձագանքել է փետրվարի կեսին Հայաստանի կողմից ուղարկված նախագծին։ Փաշինյանը չի մանրամասնել, թե կոնկրետ որ խնդիրներում եւ հարցերում են առաջընթաց արձանագրել, սակայն նշել է, որ այդ առաջընթացին զուգահեռ հայտ են գալիս ֆունդամենտալ խնդիրներ։ Մասնավորապես Փաշինյանի խոսքով Ադրբեջանը խաղաղության պայմանագրում փորձում է հասնել Հայաստանի նկատմամբ տարածքային հավակնություններ ձևակերպելուն, Արցախում ցեղասպանության եւ էթնիկ գտումների քաղաքականություն իրականացնելու մանդատ ստանալ, այդ թվում նաեւ Հայաստանի ստորագրությամբ եւ հասնել նրան, որ ապագա խաղաղության պայմանագիրը չունենա միջազգային երաշխավորի մեխանիզմներ։ Պետք է նկատել, սակայն, որ Բաքուն այս նպատակները հետապնդում է ոչ միայն իրանագիտական փակ խողովակներով ընթացող բանակցություններում։ Ադրբեջանի այս թշնամական նպատակադրումները շահատական հայտ են նաև վերջինս կողմից իրականացվող քաղաքականության մեջ։ Մասնավորապես Բաքուն կարծես թե չի պատրաստվում հրաժարվել Ադրբեջանի արևմտյան շրջանները Նախիջևանին կապող միջանցքստանալու մտադրությունից։ Միևնույն ժամանակ բավականին ինտենսիվ կերպով առաջ են մղում այսպես կոչված արևմտյան Ադրբեջան նախագիծը, որի նպատակն է վերականգնել Խորհրդային Հայաստանի տարածքից դուրս եկած ադրբեջանցիների իրավունքները, նրանց վերադարձնել իրենց բնակության նախկին վայրեր, բավականին հետաքրքիր ձևակերպումներով և պահանջներով ընդգրկում, օրինակ նրանց իրավունքները պահանջում են, որպեսզի ապահովեն երրորդ երկրի իրավապահ ուժերը։ Միևնույն ժամանակ Ադրբեջանը շարունակում է ինտենսիվորեն խաղաղաչյուրել տարածաշրջանի պատմությունը, Հայաստանի բնակավայրերը ներկայացնելով որպես պատմական Ադրբեջանի տարածքներ, այդ կերպ փորձելով իր տարածքային հավակնությունների համար հիմնավորումներ ձևավորել։ Արցախի հարցում Ադրբեջանը շատ հստակ իրականացնում է Արցախը հայաթափելու իր քաղաքականությունը, Արցախը Հայաստանի կապող միակ ճանապարհը, լաչինի միջանցքի ավելի քան 3 ամիս շրջափակումը, ինչպես նաև դրան զուգահեռ իրականացվող սադրանքները Արցախ-ադրբեջանական սահմանին, հենց այս նպատակն են հետապնդում։ Ընդ որում պաշտոնական Բաքուն մեկ անգամ չէ, որ այդ նաև ամենաբարձր մակարդակով շատ ստակ ձևակերպել է Արցախը հայաթափելու իր նպատակը։ Ինչ վերաբերում է միջազգային մեխանիզմներին, ապա պետք է նկատենք, որ խաղաղության պայմանագիրը որևէ կերպ չի նշանակում, որ արդյունքում կհաստատվի խաղաղություն։ Ավելի շատ տպավորություն է, որ Ադրբեջանը խաղաղության պայմանագրում փորձում է ունենալ ձևակերպումներ, որոնք հետագայում կարդարացնեն և կդառնան հիմնավորումներ Հայաստանի ու Արցախի նկատմամբ իր հավակնությունները իրականացնելու համար։ Այս համատեքստում բնականաբար Հայաստանի Հանրապետությունը կարևոր է, որ իրականացնի հստակ քաղաքականություն և արտագանքի ադրբեջանական այս պահանջները։ Օրինակ Հայաստանի Հանրապետությունը պետական մակարդակով պետք է հետամուտ լինի սկսելու գործընթաց Խորհրդային Ադրբեջանի տարածքից բռնագաղթած հայերի իրավունքների վերականգնման համար։ Միևնույն ժամանակ Հայաստանի իշխանությունները կարևոր է, որ ընդգծեն Արցախի ժողովրդի ինքնորոշման իրավունքի իրացման անհրաժեշտությունը, այլ ոչ թե այն թողնեն բացառապես արցախյան իշխանությունների վրա, որոնք չճանաչվածության պայմաններում այդքան էլ լայն հնարավորություններ չունեն և նրանց ձայնը միջազգային հանրության համար նույնքան լսելի չէ, որքան Հայաստանի ձայնը։ Ուստի անհրաժեշտ է, որպեսզի Հայաստանը հրաժարվի այսպես կոչած կառուցողականությունից, որպեսզի էլ ավելի չմեծանա Ադրբեջանի ախորժակը և ի հայտ չգան նորանոր ֆունդամենտալ խնդիրներ։